Հարգելի գործընկերներ, մինչև հարցին անցնելը ասեմ, որ ես երկակի ստանդարտներին առհասարակ դեմ եմ, ու այսօր եթե կհիշեք, նիստը սկսվեց նրանով, որ մեզ մեղադրում են, որ ընդդիմությունը չի մասնակցում, որոշ հարցերից անտեղյակ է, եկեք արձանագրենք, որ այս պահին դահլիճում ընդդիմությանը ոչ մի ներկայացուցիչ չկա, դա նույնպես մասնակցության մասին որոշակի տեղեկություն է տալիս, և երկրորդը մի այսպիսի պատկերացում կար, ԶԼՄ-ները գնացին էլ մի այսպիսի պատկերացում կար, որ մեծ խնդիր է, երբ որ վարչական շրջանի ղեկավարի տեղակալը ուրեմն հանցագործություն ուներ, որի պատիժը կրել է և հիմա փորձում է ինտեգրվել հասարակություն, մինչդեռ նույն խմբակցության ազգային ժողովի պատգամավորը դատապարտվել է 3 տարի 6 ամիս ազատազրկման, բայց սա չգիտես ինչու խնդիր չի հենց նույն կուսակցության համար։ Ինչևէ, ժամանակս չեմ ուզում չարաշահել և առաջին հարցը իմ վերաբերում է մրցույթներին, որոնք անցկացվել են քաղաքապետարանում ազատ հաստիկների համար։ Եղել են քաղաքացիներ, որ ահազանգել են, որ մրցույթի տարբեր փուլերը հաղթահարելուց հետո տվյալ պաշտոնում ամեն դեպքում նշանակվել են ժամանակավոր պաշտոնակատարները, ինչը գուցե և դրամաբանական է, քանի որ իրենք ունեն աշխատանքային փորձ։ Իմ հարցը այսպիսին է, ամփոփելով միջև այս պահը կատարված մրցույթները, քանի նոր աշխատակից է ընդունվել և քանի ժամանակավոր պատասխանատուներ են վերանշանակվել, որպեսզի այս հարաբերակցությունը մենք էլ տեսնենք։ Շնորհակալություն, և երկրորդ հարցը եկեք առաջ հարցից, երկրորդ հարցն էլ չէ ունեք, առաջին հարցին կպատասխանի աշխատակազմի ղեկավար Վահե Խաչատրյանը, համեցեք։ Շնորհակալություն հարցի համար, ամեն դեպքում նոր աշխատողներ էլ կան, հիներ էլ կան, օբյեկտիվ ու լավագույնը ընտրվել, ինչ վերաբերվում է կոնկրետ ստատիստիկային, ես ձեզ, որ նիստից հետո մոտենակ, ամեն ինչը ձեզ մանրակրկիտ ցույց կտամ, թե ովքեր են նորերը և ովքեր են հները, բազմաթիվ հներ կան և նորեր կան։ Ես սա իհարկե կարող եմ հետագայում նաև հարցում անել իմանալ, սա ավելի շատ կուզեի հանրությունը իմանար, որովհետև քաղաքացիներն են այս հարցը տալիս։ Ինչևէ, երկրորդ հարցը վերաբերվում է ավելի, ուրեմն, պարոն Հակոբյանի լիազորություններին, շատ հարցեր են ինձ տալիս 3 տարածքների վերաբերյալ, Օղակաձև այգու, թե որն է քաղաքապետարանի տեսլականը, այդ տարածքի հետ, որը վաղուց դադարել է այգի լինել, որն է լինելու Բուզանդ, Դեմիրճյան, Արամի, այդ մանկական երկաթուղու թունելների կողքը, այդ այգու տարածքի ճակատագիրը, որը լցված է կենցաղային աղբով և նույնպես այգի չի հիշեցնում, և մեր քթիտակ էս կառուցված, չգիտեմ այգի ասեմ թե ինչ, որովհետև մի քիչ այգու նման չի, սրա ճակատագիրը ինչ է լինելու, և ընդհանրապես վերահսկողություն իրականացվել է, այս ծառերի կտրման, տնկման և այլն պրոցեսում, որովհետև իրոք նախկին և ներկա նկարները, որ համեմատում ես, ուղղակի անհամեմատելի են, պատմություն ունեցող ծառեր են հատվել, ինչը կարծում եմ շատ ցավալի է։ Համեցեք, պարոն Հակոբյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, ես եթե կարելի է հարցի վերջից կամ, հա, պատասխանին, խոսքը ինչպես հասկացանք 2800-ամյակի այգուն էր վերաբերվում, այո, հա, հարևանությամբ ճմապը նշեցիք, ուրեմն ես նշեմ, որ այգին կառուցման, ուրեմն նախնական փուլում ունեցել է նախագիծ, և նախագիծը որպես բաղկացուցիչ մաս ունեցել է նաև, ուրեմն, դենդրոնախագիծ, որը նաև անցել է շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման փուլ, և այդ փաստաթղթով նախատեսված է եղել ծառերի վերափոխումներ։ Այդ գործընթացի հիմնական փուլերը իրականացվել են աշխատանքների մեկնարկից առաջ, այսինքն հողային աշխատանքների մեկնարկից առաջ, հա, և սահմանված օրենսդրական բոլոր ընթացակարգերով, նախանցած շաբաթ այնտեղ հետման աշխատանքներ էին իրականացվում, առկա ծառերի, և դա առիթ հանդիսացավ, ես մանրամասն տեղեկացել եմ
բոլոր փաստաթղթերին, որոնք մոտավորապես 2 տարվա վաղեմություն ունեն, այդ նախնական փաստաթղթերը, և կարող եմ հավաստել, որ մենք ունենք աննախադեպ, ուրեմն որակական և տեսակային կազմով ծառեր, որոնք ներկրված են Եվրոպայից, ունեն առանձին, ուրեմն ծագումնաբանական փաստաթղթեր և հավաստող փաստաթղթեր, որ այդ ծառատեսակները նաև Երևանի պայմաններում ուրեմն կաճեն և կգոյատևեն։ Ինչ վերաբերում է մանկական երկաթուղու այդ հատվածին, այս պահին ես ձեզ կմնամ, քանի որ մենք զբոսայգիների հարող տարածքների հետ կապված աշխատանքներում զուգահեռաբար կենտրոնի մասով, կենտրոն վարչական շրջանի ղեկավարի հետ աշխատանքներ ենք տանում և համապատասխան առաջարկներ ենք ներկայացնում քաղաքապետին, և օղակաձև զբոսայգու մասով գիտեք մամուլում նաև լուսաբանվեց քաղաքապետարանի կողմից և կենտրոն վարչական շրջանի կողմից տարվում են աշխատանքներ այն տեղերում, որտեղ չունենք սեփականության, վարձակալության կամ այլ իրավունքներ, լոպե առաջ մաքրվում են այդ հատվածները արկա շինություններից և ուրեմն անմիջապես բարեկարգման աշխատանքներ են իրականացվում, զուգորդվելով կանաչապատման աշխատանքների հետ։ Միևնույն ժամանակ կենտրոն վարչական շրջանում աշխատանքներ են տարվում, որպիսի 6-րդ գոտում, այս պահին 6-րդ գոտում մասին կարող եմ ասել, որ նոր ուրեմն master plan իրականացվի և նոր այգու կոնցեպտի լուծում առաջարկվի։ Այս պահի համար երևի այսքանը, պարոն քաղաքապետ։ Շնորհակալ եմ պարոն Հակոբյան, պարոն Երեցյան համեցեք։ Շնորհակալություն, ուղղակի հետագայի համար շատ մեծ խնդրանք ինձնից, նաև մի շարք քաղաքացիներից, որ ցանկացած բարեկարգման պարագայում գոնե փորձենք չվնասել այն, ինչ որ արդեն կա։ Այսօր այն բոլոր ուրենիները, որոնք շարքով կանգնած էին երկու կողմից, արդեն պատմություն են դրանցից և ոչ մեկը ցավոք սրտի չի մնացել, չգիտեմ, այսինքն աչքը հանելով ունքը չեն սարքում իմ կարծիքով։ Եվ երկրորդ հարցը չեք, արդյոք ունեք, թե ոչ։ Երկուսն էլ տվեցի արդեն։ Շատ լավ, շնորհակալություն։